Հուլիսի 29-ի գիշերը մահվան ելքով ճանապարհատրանսպորտային պատահար է տեղի ունեցել Արագածոտնի մարզում։ Ժամը 22:30-ին Երևանի բնակիչ 58-ամյա Արթուր Մաթևոսյանի վարած BMW-ն Մարգարա-Վանաձոր տաշիր ճանապարհի 51-րդ կիլոմետրին դուրս եկել երթևեկելի գոտուց ու կողաշրջվել։ Վարորդը տեղում մահացել է, ուղևորը Կոտայքի մարզի բնակիչ 33-ամյա Վահագն Հովանիսյանը մարմնական վնասվածներով տեղափոխվել է Արմենիա բժշկական կենտրոն։ Հարուցվել է քրեական գործ, նշանակվել են փորձաքննություններ, դեպքի հանգամանքները Արագածոտնի մարզային քննչական վարչությունում պարզվում են։